Վառելանյութի թանկացումը լուրջ խնդիրներ է առաջացնում գյուղատնտեսության մեջ, հատկապես վարի և ցանքի աշխատանքների համար։ Սակայն կան գյուղեր, որտեղ մարդիկ, չնայած այս դժվարություններին, փորձում են լուծումներ գտնել։ Նրանք համախմբվում են, միասին կազմակերպում աշխատանքները, երբեմն նաև նվազեցնում գները, որպեսզի ծառայությունները հասանելի լինեն թե դիմողներին, թե իրենց համար մնան ընդունելի։ Յուրաքանչյուր գյուղ իր տեխնիկան ունի, տեխնիկան էլ իր գինը ունի։ Ամեն տարի նույն գնով անում են, մի քիչ կախված է վառելանյութի հետ, սալյարկա է, բենզին է։ Ամեն տարի երևի թե մի քիչ ավելացնում են կամ չեն ավելացնում։ Յոլա են գնում էլ։ Մեր գյուղը, մեր մեխանիզացիան, մեր ժողովուրդը մենք մերով, նրանք առանձին այդպես այլանդակ բարձր գներ չեն կարող դնել, թե այսպես մեկ սոտ այս արժե, այս արժե։ Յոլա գնում են էլի։